Հարգելի պարոն քաղաքապետ, շտապ բուժօգնության ծառայության կողմից արձանագրվել է 230 վթար վրայարդ։ Տուժել է 195 քաղաքացի, ունենք 2 մահ։ Կանչերի ընդհանուր թիվը եղել է 25174, որը 877-ով ավել է, քան նախորդ տարի։ Նոյեմբեր ամսին պատասխան է տրվել 49672 զանգի, բնականաբար բաց թողած զանգ չենք ունեցել, զանգերի սպասարկման և աջակցման բաժնի հեռախոսահամարին ունեցել ենք 4 դիմում բողոք, որից երկուսը անանուն, դրա համար բարձրացված հարցը հնարավոր չի եղել պարզաբանել, մյուս երկու դիմում բողոքը վերաբերվել են կանչի թերի սպասարկմանը, սակայն հայտնում եմ, որ շտապ օգնության բրիգադը կանչը սպասարկել է առանց թերությունների։ Անկախ դրանից տնօրինության կողմից նորից անձնակազմին զգուշացվել է կանչերի օպերատիվությունը և առանց թերացումների սպասարկումը։ Երևան քաղաքում արձանագրվել է 557 մահ, ծնվել է 1716 երեխա, 901 տղա, 815 աղջիկ։ Պոլիկլինիկաներում հաճախումների թիվը կազմել է 171 729, որը նախորդ ամսվանից ավել է ավելի քան 15 հազարով՝ կապված սեզոնային սուր շնչառական վարակների հետ։ Պարոն քաղաքապետ, կուզեի ներկայացնել Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի վերջին ֆինանսական ցուցանիշները և ձեռքբերումները։ Եկամուտների մասով, եթե մենք 22, 23, 24 թվականի վնասով էինք փակել Սուրբ Աստվածամայրի ֆինանսական մինուս 127, մինուս 416, մինուս 368 թվերը, այս տարի փակելու ենք պլյուս 308 միլիոն դրական ցուցանիշ։ Բժշկական ծառայությունները, եթե 2022 թվականին եղել են 42 հազարի կարգի, այնուհետև աճել են, դառել են 51 հազար և 64 հազար, արդեն իսկ դեկտեմբեր ամսին արձանագրում ենք 80 հազար և ավել բժշկական մատուցված ծառայություններ։ 23 թվականից իրականացվել է լայնածավալ վերանորոգման և վերազինման ծրագրի առաջին փուլը և այդ փուլը համարում ենք ավարտված, որպեսզի կենտրոնը լիներ նոր որակական մակարդակի։ Ծրագրի շրջանակներում կատարվել է 3900 քառակուսի մետր շինարարական աշխատանքներ։ Խնդրեմ, սլայդերը էլի տվեք։ Կառուցվել է միասնական ռեսեփշն և նախասրահի վերափոխում։ Հիմնանորոգվել է հիվանդանոցի նախասրահը և ձևավորվել է մեկ միասնական ժամանակակից ռեսեփշն հատված, ապահովելով այցելուների արագ գրանցումը և տեղեկատվության արդյունավետ տրամադրումը։ Emergency բաժանմունքի գործարկում։ Բացվել է ընդունարան և անհետաձգելի բուժօգնության emergency բաժանմունք։ Համալրված անհրաժեշտ բուժսարքավորումներով՝ շտապ բժշկական օգնությունը առավել արագ և արդյունավետ կազմակերպելու նպատակով։ Արագացված ախտորոշման գոտի է առանձնացվել, ընդունարանին կից հիմնանորոգվել և գործարկվել են մի շարք նեղ մասնագիտական խորհրդատվական սենյակներ և նոր նմուշառման սենյակ, նոր ռենտգեն կաբինետ, սա նմուշառման սենյակն էր, սա նոր ռենտգեն կաբինետն է։ Վերականգնողական ֆիզիոթերապիայի բաժանմունքը ամբողջությամբ վերանորոգվել է և հարմարեցվել է ժամանակակից պայմաններին։ Վերանորոգվել է նաև արյան բաղադրամասերի պաշարման և տրամադրման բաժինը, որը ապահովում է շուրջօրյա արյան մատակարարում ոչ միայն Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի, այլ նաև հանրապետության մյուս բժշկական կենտրոնների։ Մանկական հիվանդասենյակները վերանորոգվել են, դեռևս տարիներ առաջ հիշում ենք, որ այստեղ նույնիսկ սոցիալական ցանցերում կար, որ մահճակալը դրված էր սովորական տուֆ քարի վրա, շրջանառվեց։ Հիմա ներկայումս մանկական բոլոր այդ ամբողջ բաժանմունքը վերանորոգված է։ Այդ մի րոպե, առաջ չգնաս արդյոք։ Կատարվել են նաև ռազմավարական ներդրումներ բարձրացնելու բժշկական կենտրոնի էներգոարդյունավետությունը, ֆունկցիոնալությունը և անվտանգությունը։ Սա թթվասնի արտադրության կայանն է, որը որպես սեփական, հա, կայան ապահովում է ոչ միայն բժշկական կենտրոնի, այլ նաև Հայաստանի մի շարք բժշկական հաստատությունների համար թթվասնի մատակարարումը։ Արևային էներգիայի օգտագործում է, մասնաշենքի տանիքին տեղավորվել են արևային վահանիկներ, որոնք ապահովում են ծախսի շուրջ 10%-ը ապահովում են, բարձրացնելով նաև էներգոարդյունավետությունը։ Տեղադրվել են երկու գերհզոր 630 կիլովատ էլեկտրական հոսանքի տրանսֆորմատորներ և երկու պայուսնային հոսքագծերի ավտոմատ միացման փոխանջատիչներ։ Այս քայլի շնորհիվ հոսանքազրկման ժամանակաշրջանը հավասարացվել է համարյա թե նվազագույնի։ Անխափան էլեկտրաէներգիա ապահովելու համար գնվել և տեղադրվել էլեկտրական հոսանքի գեներատոր, որի շուրջ անվտանգության ապահովման շրջանակներում կառուցվել է նաև հատուկ տենց պաշտպանիչ սարք, հաջորդ սլայդն է։ Հիմնվել է խելացի կաթսայատուն, որի շնորհիվ հեռակառավարման միջոցով, թույլ է տալիս բջջային հավելվածի միջոցով վերահսկել աշխատանքը և կանխել վթարները։ Հայտնաբերվել և վերացվել են ջեռուցման համակարգի մեծ տրամագծող խողովակների վթարների հատվածը, փոխվել են, ջրի պոմպակայանում վերանորոգվել են երկու 33 կիլովատ հզորությամբ շարժիչներ և տեղադրվել են կարգավորիչներ։ Սա տեղեկատվական համակարգերն են, ներդրվել է ներքին ավտոմատացված կառավարման Հայքեր էլեկտրոնային փաստաշրջանառության համակարգ, զգալիորեն բարձրացնելով աշխատանքի արդյունավետությունը և տվյալների արագ հասանելիությունը։ Անց է կացվել նաև միջազգային ստանդարտներին համապատասխան լարային ինտերնետային ցանց և զոնավորված տեսաձայնագրման համակարգ։ Նոր ախտորոշիչ ծառայություն է հիմնվել 24-ժամյա EEG մոնիտորինգով գլխուղեղի ակտիվությունը հետազոտող բարձր ինֆորմատիվությամբ օժտված։ Վերանորոգվել է պաթոլոգիա անատոմիական բաժանմունքը և համապատասխանեցվել ժամանակակից ստանդարտներին և լիցենզավորման պայմաններին։ Բարելավել է ԲԿ-ի մատչելիությունը, տրանսպորտային հոսքերը և արտաքին միջավայրը։ Մատչելի մուտքեր են կառուցվել, որպեսզի բոլոր հիվանդանոցային մուտքերը և քայլող ինքնուրույն, և քայլող, և ինքնուրույն ոտքով եկող, և emergency ծառայության միջոցով ապահովի պացիենտների անարգել մուտքը։ Տեղի ունեցել երթևեկության կազմակերպում և անվտանգություն, այսինքն տարածքում սխեմայի, երթևեկության սխեմայի հիմնարար փոփոխություն է տեղի ունեցել, ներդրվել է հիվանդանոցի տարածքի միակողմանի երթևեկություն, որի շնորհիվ բացառվել է մտնող և դուրս եկող տրանսպորտային միջոցների խաչումը և խոչընդոտումը, առանձնացվել է շտապ օգնության մեքենաների երթևեկությունը, տրամադրվելով առանձին ճանապարհ դեպի emergency բաժանմունք, դրանով իսկ ապահովելով անհետաձգելի դեպքերի օպերատիվությունը։ Վերջ։ Կայանատեղերի ավելացում է տեղի ունեցել և ռացիոնալացում, կատարվել են բոլոր գծանշումները, ինչպես նաև տարածքի բարեկարգումը։ Ասֆալտապատվել է հիվանդանոցի և հարակից տարածքի ավելի քան 1200 քառակուսի մետր ճանապարհ։ Շենքի ետնամասում կառուցվել է հարակից տարածքը վերանորոգվել է շատրվաններով, նստարաններով, տենց սպասասրահի պես մի բան է պատրաստվել։ Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ փոխարինվել է վթարային մարդատար վերելակը։ Աշխատանքներ է տարվում նաև շարունակական մասնագիտական զարգացման ուժերով, մշակվել և հիվանդանոցի սեփական ուժերով կազմակերպվել են վերապատրաստման դասընթացներ, որոնք առողջապահության կողմից սերտիֆիկացվել են և թե ավագ և միջին բուժանձնակազմի համար։ Քանի որ Սուրբ Աստվածամայրը հանդիսանում է նաև Մխիթար Հերացու անվան բժշկական համալսարանի ուսումնական բազա, նյարդավիրաբուժության, մանկաբուժության, դիմածանոթային և քիթ-կոկորդ-ականջաբանական ամբիոնների համար իրականացնում է դասընթացներ և ուսանողների և կլինիկական օրդինատորների համար, ինչպես նաև Հայաստանում ուսանող օտարերկրյա ուսանողների համար։ Միջազգային կապերի շրջանակներում մի շարք երկրների հետ, այդ թվում ԱՄՆ-ի, եվրոպական երկրների և Չինաստանի բժշկական առաջատար կազմակերպությունների հետ իրականացվել են այցելություններ, մասնավորապես Բոստոնի և Օռլանդոյի առաջատար մանկական հիվանդանոցներ, որտեղ կնքվել են փոխհամագործակցության պայմանագրեր, մասնավորապես Օռլանդո քաղաքի խոշորագույն կլինիկայի այցի շրջանակներում Նեյրոքից ամերիկյան կազմակերպության հետ կնքվել է փոխ համագործակցության հուշագիր, որի շրջանակներում նվիրաբերվել են սարքավորումներ եւ գործիքներ նեյրոէնդոսկոպիկ վիրահատությունների համար։ Նպատակ ունենալով հետագայում Սուրբ Աստվածամայր ԲԿ-ում հիմնադրել տարածաշրջանային նշանակության ուսումնական մեթոդական կենտրոն։ Երևանի քաղաքապետարանի կողմից 23-ից 25 թվականը Սուրբ Աստվածամայր բժշկական ընկերության համար գնվել է ավելի քան 163 միլիոնի բժշկական սարքավորումներ, որոնք արդեն տեղադրված են, իր իսկ սեփական միջոցներով ձեռք է բերել մոտ 103 միլիոնի բժշկական սարքեր եւ սարքավորումներ։ Այսքանը, շնորհակալություն եւ խնդրեմ վիդեոն էլի։ Շնորհակալ եմ, պարոն Կարապետյան։ Շատ մեծ ծավալի աշխատանք է արված Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնում, եւ երբ ես հիշում եմ իմ առաջին այցելությունը այդ կենտրոն եւ տեսնում եմ նաեւ արված աշխատանքը, ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, ձեզ, պարոն Մադաթյան, պարոն Զոհրաբյանին, եւ կարծում եմ պարոն Զոհրաբյանը նաեւ արժանի է պարգեւի այս տարի, տիկին Վարդանյան, խնդրում եմ սա հաշվի առնել։ Եվ իրականում մեր բժշկական կենտրոնները իրենք մրցակցում են նաև մասնավոր գործընկերների հետ, եւ Երևանի քաղաքապետարանը պարտավոր է այնպես անել, որպեսզի մեր բժշկական կենտրոնների մատուցված ծառայությունները լինեն բարձր որակի, որպեսզի մեր ենթակառուցվածքը լինի նորագույն ստանդարտներին համապատասխան, եւ կարծում եմ այդ խնդիրը մեր բոլոր բժշկական կենտրոններում մենք փուլ-փուլ լուծում ենք։